Georgian Bailuș. Bailuș Franța hirapարակից. Ողջ գիշեր անցկացրել ենք այստեղ. Ողջ գիշեր մեր պայքարի ընկերների հետ եղել ենք այստեղ. Առավոտվանից Երևան քաղաքի կենտրոն համայնքը, հիմնականում կենտրոնի վարակիր համայնքները. Այն քաղաքացիները, որոնք միացած են մեր պայքարին, իրականացրել են քաղաքացիական անհնազանդության ակցիաներ, փակվել են փողոցներ. Ցավոք սրտի ոստիկանության կողմից կիրառվել է անհամաչափ ուժ, ունենք 2-3 հոգի, որոնք ստացել են մարմնական վնասվածքներ. Բերմանը ենթարկվել 200-ից ավելի քաղաքացիներ, նրանցից մի մասի տեղը մինչ այս պահը անհայտ է, բայց դա որևէ կերպ չի ազդում մեր տրամադրության վրա, որովհետև սա պայքար է հանուն մեր երկրի, հանուն մեր հայրենիքի, հանուն մեր ժողովրդի։ Ժորժան, ինչա պետք անել հիմա? Շատ-շատերը Facebook-ով գրում են, ասում են, ինչ անենք, մենք ձեր հետ ենք։ Ժոր, դուրս եկեք փողոց, դուրս եկեք, իրականացրեք քաղաքացիական անհնազանդության ակցիաներ, մի վախեցեք ոչ մեկից, պետք է չվախենալ, պետք է պինդ, ամուր պայքարել։ Եթե մենք պայքարենք, որևէ մեկը չի կարողանալու կասեցնել մեր պայքարի ընթացքը, որևէ մեկը, հավատացեք, չկա նման ուժ, որը կարա դուրս գա ժողովրդի դեմ։ Մենք գիտենք ինչի համար ենք պայքարում, մենք պայքարում ենք նաև այն ոստիկանների համար, այն ոստիկանների երեխաների համար, թորների համար, կանանց, քույրերի համար, որոնք այսօր մեր դեմ ուժ են կիրառում։ Ժողովուրդ, ոչինչ, դա իրանց աշխատանքն է, մի տրվեք սադրանքների, մի բռնվեք վեճի ոստիկանների հետ, դուք ձեր գործը արեք, փակեք փողոցներ, փակեք դպրոցներ, փակեք համալսարաններ, ինստիտուտներ։ Սիրելի ուսանող, սիրելի երիտասարդ, դիմում եմ քեզ, դուրս արի փողոց, սա քո պայքարն է։ Չկան այստեղ սիրել չսիրելու քաղաքական հայացքները այս կամ այն կողմ լինելու։ Մենք բոլորս միասին պետք է պայքարենք հանուն մեր երկրի։ Տղերք, երևանցի տղերք, ես ձեզնից մեկն եմ, ձեզ եմ դիմում, եկեք կանգնեք մեր կողքին, եկեք կանգնեք մեր կողքին, որովհետև մենք այլ տարբերակ չունենք։ Մեր քաղաքը, մեր Երևանը մենք չենք կարա թողենք ինչ-որ սրիկաներ, փչացնեն են ավանդույթները, փչացնեն են ամեն ինչ մենք ունեցել ենք։ Ժորժան, ձեր ցավը տանը, չնեղվեք, չհուսահատվեք, դա դեռ սկիզբն է, ամեն ինչ լավ է լինելու։ Եվ այսպես, հիմա, մինչև ժամը 18:00, իրականացնում ենք քաղաքացիական անհնազանդության ակցիաներ։ Հիշեցնում եմ, որևէ սադրանքի չեք տրվում ոստիկանների հետ, որևէ վեճի չենք բռնվում։ Դուք ձեր գործը արեք, ոստիկանները թող իրենց գործը անեն, ոստիկանների նկատմամբ ուժ չկիրառեք, հայհոյանքներ չտաք, և ոստիկանը ձեզ որևէ բան չի կարող անել։ Հիմա շարունակում ենք մինչև 18:00 մեր քաղաքացիական անհնազանդությունները, իսկ 18:00 բոլորից սպասում եմ ազատության ներեխություն, 18:00 բոլորից սպասում ենք Ֆրանսիայի հրապարակում, տեղի ունենա մեր հանրահավաքը, որի ընթացքում կասենք մեր հետագա պայքարի մասին, կխոսենք անելիքների մասին, պինդ եղեք, առողջ եղեք, ես ձեզ խնդրում եմ, հանկարծակի չասեք անձրևա, եղանակը վատնա, հիշեք ինչ եղանակներում են մեր տղերքը պաշտպանել մեր հայրենիքը, ինչ պայմաններում են պաշտպանել մեր հայրենիքը, մենք չենք կարող որևէ կերպ այդ տղեքի հիշատակը, այդ տղեքի արածը մոռանանք։ Սա այս պահին Երևանի Ֆրանսիայի հրապարակն է, հեսա ես ձեզ ցույց կտամ, թե ինչ է կատարվում այս պահին Ֆրանսիայի հրապարակում, և բոլորից 18:00 սպասում եմ Ֆրանսիայի հրապարակում։ Համեցեք, եկեք, մենք ստեղ ենք, բոլորս իրար հետ, հայ ազգը այստեղ է, և որևէ կերպ մենք չենք կարող թողնել, որ մեր երկիրը գնա կործանման։ Ժորժան, սպասում եմ բոլորիդ, ամենայն բարիք։